որպես Հայաստանի առմչյան քաղաքացի մտահոգված ենք, որ մեր նախկին համերկրացիները, խորհրդային միության տարածքում ապրող երկրների ղեկավարները ունենում են նման արդի, ուրեմն աշխատակիցներ, մասնավորապես Բելարուսի արտաքին գործերի նախարարության վերջերս արած հայտարարությունը, որ Հայաստանի հետ կապված, ես ուզում եմ ասել հետևյալը. Իմ պապիս երկու եղբայրները Բելարուսիան ազատագրել են և զոհվել են։ Այն փողոցներն են ազատագրել, որտեղ Բելարուսի ժողովուրդը ճգնում էր նացիզմի լծի տակ։ Սա որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես իմ վրդովմունքն եմ հայտարարում և այսպես եմ արտահայտում իմ վրդովմունքը և պետք է Բելարուսի ժողովուրդը, որ շատ լավ գիտի այս ամեն ինչը, թե ինչպես է եղել իրենց ազատագրումը, այսօր պետք է հարգանքով մոտիկանան մեր ազգին, մեր ուրեմն պրոցեսները։ Եվ ցանկանում եմ, որ մենք միասին համախմբված մեր այս գործընթացը, որ սկսել ենք, ունենանք մինչև վերջ հավեսով մեր երկրում հնարավորություն, որ ապրենք, արարենք և աշխատենք մեր ժողովրդի համար։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ իհարկե, դուք որ ասցիք, հիշեցիք մեր պապերի մասնակցությանը հայրենական մեծ պատերազմում, ես ուղղակի հիշում էի, բայց ուզում էի հիշեցնել նաև, որ Մարշալ Բաղրամյանը բելարուսի ազատագրման գործում շատ մեծ դերակատարում ունեցել, այնպես որ այո, մեր բազմաթիվ հայրենակիցներ ոչ միայն Բելարուսի, այլև հայրենական մեծ պատերազմին շատ լուրջ մասնակցություն ենք ունեցել մենք։ Ինչ վերաբերում է Բելարուսին, գիտեք, ես կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները միջազգային պետք է արձանագրեն մի բան, որ այնպիսի հարաբերություններ, ինչպիսին իրենք սովոր են տեսնել, այդպիսի հարաբերություններ Հայաստանի հետ չեն լինելու։ Երբ որ մենք համակերպողի դերում ենք, ես Մարտունիում էլ ասեցի, այնպիսի տպավորություն է, որ այսպես իներցիայով շատ շատերը ուզում են, փորձ են անում կամ պիտի փորձեն մեզ վերաբերվել որպես փոքր երկիր, փոքր ժողովուրդ։ Ես պարզ ասում եմ, որ չի անցնի այդպես, որովհետև եթե հնարավոր է մենք փոքրատիվ ժողովուրդ ենք, բայց մենք փոքր ժողովուրդ չենք, մենք մեծ ժողովուրդ ենք, որովհետև մենք հազարամյա պատմություն ունեցող ժողովուրդ ենք, մենք մշակույթի ժողովուրդ ենք, մենք գեներալների ժողովուրդ ենք, և մենք էլ եմ ասում, մենք արել ենք մի բան ապրիլ մայիսին, որ մարդկության պատմության մեջ նախադեպը չունի։ Բայց այդ հարաբերություններում համոզված եղեք, որ մեր ժողովուրդը և մեր կառավարությունը ի վիճակի է պահպանել և պաշտպանել մեր երկրի շահերը, և սրա հետ պետք է բոլորը հաշվի նստեն, և ես ձեզ խոստանում եմ, որ հաշվի կնստեն։